Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, մայիսի 9-ին լրանում է հայրենական մեծ պատերազմում նաև մեր ժողովրդի տարած մեծ հաղթանակի 75-ամյակը, իհարկե բնականաբար դա խորհրդային միության ժողովուրդների հաղթանակն էր, և ցանկանում եմ գլուխ խոնարել այդ մեծ հաղթանակը կերտողների առջև, դրանք մեր պապերն են եղել, ավագ սերնդի ներկայացուցիչներն են եղել, բայց միաժամանակ պետք է ասեմ, որ խորհրդային Հայաստանը մասնակցել է շուրջ 300 հազարից ավել իր ուրեմն քաղաքացիներով, ցավոք սրտի 120 հազարը զոհվել են, խորհրդային միության այլ հանրապետություններից ևս 200 հազար հայորդիներ մասնակցել են, որոնցից 80 հազարն են զոհվել, և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից այդ փուլում մասնակցել է աննախադեպ մեծ թվով բնակչություն, 43,000, 45,000, որից 23,000-ը զոհվել են, այն դեպքում, երբ որ Ադրբեջանի ամեն մի 19 բնակչից մեկն է մասնակցել պատերազմին, արդեն իմանանք, որ ժամանակին ինչպեսի քաղաքականություն է դեռևս վարվել։ Ես նաև ուզում եմ գլուխ խոնարել, քանի որ մայիսի 8-ն է Շուշիի ազատագրման և Արցախյան ազատամարտի ընդհանուր առմամբ ապրիլյան քարորյա պատերազմի մեր բոլոր զոհված հայորդիների առջև, և մենք պետք է առաջ շարժվենք, պետք է հզորանանք մեր ռազմական զինուժը, մեր զինուժը պետք է հզորանա, մենք այլընտրանք չունենք, և այսօր հաշվի առնելով, որ մի անտեսանելի պատերազմ է, որ մենք ապրում ենք դրա շրջապատում, և չգիտես թե որտեղից է գալու, լրացուցիչ պետք է մենք համախմբվենք, ճիշտ է, մարտի կեսերի հետ համատած հոգեբանորեն մենք ունենք որոշակի փոփոխություն, այսինքն հիմա ավելի ադապտացված է մեր ժողովուրդը, այն, որ մի 2 օր առաջ բացվեցին տնտեսական գործնեության շատ ոլորտներ, դա ճիշտ է, որովհետև մենք իրավունք չունենք մեր տնտեսությունը մատնելու վերջնական խայտառակ ճգնաժամային վիճակի, բայց նաև իհարկե պետք է լրջագույն պատասխանատվություն կրեն բոլոր գործատուները այն անվտանգության, սոցիալական հեռավորության և մյուս կանոնների համար, որ պետք է բոլորս միասին պահպանենք։ Սա մշակույթի և մտածողության մի նոր ձև է, որ մենք պետք է որտեգրենք, չնայած ես որպես տնտեսագետ կանխատեսում եմ, որ դեռևս մեծ շքնաժամը առջևում է, դա հուլիս-օգոստոս ամիսներից կսկսվի։ Այսքանը։